Tavel ou gnaț la ce? Auto. Es lenk gepeshe. Es in hin. Es in hin. Հենա ռուլը նա ինչ արե։ Հենա ռուլը նա ոնց ա փոթորիկ։ Ապեր մենք ասենք վարվում ա, այնց բաներ խոշի են դուք ասա, խոշի են։ Մենք ասենք ծուխ։ Դուքներես ոչ։ Բանդաժը բայց է մասն։ Կոդրելա։ A bancha. Այսի այդ մեքենան ստեղ ա եղել, չէ՞։ Այստեղից կա։ Ստեղից մի անգամից հարվածից գցել այն կողմի վրա, էլի։ Ոչ մեջտեղ ա եղել, ոչ աջ։ Հա։ Հարվածից։ Ինչ ասում։ Դե պետք է մատաղ անի, որ կինն ու երեխան հետը չեն եղել։ Ինչ որ ոտը ջան
Var benim bildiğimde falan. Arabi o ilk çıkıyor. Վիրավորնել դուք եք, չէ՞ հանե երկուսին։ Հա, մենք քաղաքացիների Ես Իրաննա, չէ՞, այդ գլուշից է։ Ես Իրաննա, ես Իրաննա։ Այս սա իրա զապչաստն է։ Մեսա, ու սենց եկելա։ Ինքը սենց օթով եկավ։ Քանի վիրավորա։ Երկու։ Ոնց ավ վիճակները։ Ես մեքենան, ես սովորական կանանց։ Լավ, մի րոպե, այն ա Toyota։ Այն ա, ես սովորական կանանց է, խփեց։ Ես խփեց, այսքան բրթել ա։ Խփեց սրան տարավեսեյան, ինքը գնա այդտեղ պատին էլ ա։ Պատին էլ, ինձ խփեց։ Լավ, դերսում կանգնած չեք եղել։ Կելները, ի՞նչ ճիշտ ասած դեր նստած եք, աթոռներն էլ դերածան։ Աթոռների վրա նստած եք, այդ մասին դամ դուք դեռ տարածքը այն դուք նայեք։ Հենց հելան նստած դուս նայելու մեկին տեսան, պիտի օթով գալիս ա։ Հրած նստած ենք, եպտոր դուրս եկան դուսն ու կատարվեց ես ամանում։ Եսի դրա ավտոնա, չէ։ Եսի։ Եսի քո ավտոնա, չէ։ Թոմնա, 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 թոմնա։ Եսի ես ավտոյի համարնա։ Հետ էլի, հետ։ Հա բա ինչ արա։ Հնձել ա։ Համարները ոնց ա սրա։ Վիճակները ոնց ա։ Ինչ ա եղե։ Ադամը ապացուցել որ խփել այն մեքենային, որ դուք օդի մեջ փորոցի արդեն ծախողով ու դրա բաթը։ Ну ной парочка ничего, чика. Он даже кодрел. Да парочка года. Время парочка там. Эна правака, паспортка. А это книжечка, да? Книжечка банда, да. Լհետ լհետ ժողովրդյան լհետ ժողովրդյան լհետ արյան հետքեր նայեմ ասել է կաբելը քրտելը դուք ի՞նչ կաբելա բերա ինձից ոսա չեմ ես ես այն կաբելն ասել որ ինձ ոչ ինչ գոյես կաբելը բայց կարծես են գոյես ոնց են բերել ես կաբելը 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 այն ասել է Der Papi braucht es.
Շտապողությունն է, չէ՞ տեղափոխը։ Շտապողությունն է, տեղափոխը մի հոգին գետին նայել է, մի հոգուդ էլ մեր ուժերով ընթանում է։ Հմ։ Հլ հետ։